Սեպտեմբերի 28-ին Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպան Վարդան Տողանյանը հայտարարել է, որ Արցախում իրավիճակի սրման հետ կապված Հայաստանը չի պատրաստվում դիմել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Այս մասին Հայաստանի Հանրապետության դեսպանը տեղեկացրել է ռուսական պետական ՌԻԱ Նովոստի լրատվական գործակալությանը։ Նշենք, որ ավելի վաղ ՀԱՊԿ-ը պատրաստակամություն էր հայտնել միջամտելու իրավիճակի կարգավորման համար։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ի առավոտյան ժամը 07:00-ի սահմաններում Ադրբեջանը շփման գծի ամբողջ երկայնքով լայնամասշտաբ հարձակում է սկսել։